Օրենքով գող Արսեն Երևանսկին, Արսեն Մկրտչյանը ազատության մեջ է, փաստաբանի պնդմամբ նրան Ռուսաստանին չեն հանձնելու։ Նշենք, մամուլում լուրեր էին շրջանառվում, թե հանրապետական նախկին պատգամավոր Էկվադորից 1 տոննա կոկայինի տարածման գործով մեղադրյալ Միհրան Պողոսյանին արտահանձնելու համար սպասվում է փոխանակում Արսեն Երևանսկու հետ։ Եթե Արսեն Երևանսկին մեղադրվում է քրեական ենթամշակույթ ստեղծելու մեջ, նա նույնաբովանդակոտվածով էլ հետախուզման մեջ է նաև Ռուսաստանում։ Քնչական կոմիտեն նոր քրեական վարույթ է հարուցել, որում շոշափվում են հանրապետական նախկին պատգամավորներ Արմեն Աշոտյանի, Կարեն Ավագյանի և Պետգույքի կառավարման կոմիտեի նախկին նախագահ Արման Սահակյանի անունները։ Ըստ գործինյութերի, Արման Սահակյանն, Արմեն Աշոտյանը և Կարեն Ավագյանը չարաշահել են իրենց պաշտոնայական դիրքը, փոխկապակցված անձանց անունով սեփականաշնորհել են քանաքեր Զեյթունում գտնվող դպրոցի շենքը 163 միլիոն դրամով, ապա այն 240 միլիոն դրամով վաճառել Գագիկ Բեգլարյանի եղբորը Հրանտ Բեգլարյանին պատկանող ընկերությանը։ Գլխավոր դատախազությունը պահանջ է ներկայացրել դատարանին 2017-18 թվականներին ընդերքի գործակալության պետի պաշտոնակատար Անուշ Ավան Ավագյանից եւ նրան փոխկապակցված մեկ անձից բռնագանձել Երևան քաղաքում եւ Կոտայքի մարզում գտնվող երկու անշարժ գույք, իսկ անհնարինության դեպքում դրանց միջին շուկայական արժեքը 60 միլիոն դրամ։ Երևան քաղաքում գտնվող անշարժ գույքի ներկայիս միջին շուկայական արժեքի չափով գումարը 83 միլիոն դրամ։ Mitsubishi Magnishi տրանսպորտային միջոցը, Leonardo եւ ընկերներ ընկերության 50% բաժնեմասը 382 միլիոն դրամի չափով գումար։ Գլխավոր դատախազությունը բողոքարկելու է Յուրի Խաչատուրովի որդու Իգոր Խաչատուրովի արդարացման որոշումը։ Նրա նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցված էր, քանի որ մայիսի 10-ին դատավոր Տաթևի Գրիգորյանն արդարացրել էր Խաչատուրովին։ 2022 թվականի մայիսի 17-ին Երևանի Կիևյան փողոցում անդիմության նախաձեռնած անհնազանդության ակցիայի ժամանակ Իգոր Խաչատուրովը ձերբակալվել, ապակալանավորվել էր։ Խաչատուրովը մեղադրվում էր բողոքի ակցիայի ժամանակ ոստիկանին հարվածելու մեջ։ Դիլիջան-Երևան ավտոմայրուղու երկրորդ ոլորանի անտարային հատվածում հայտնաբերված 24-ամյա աղջկա Ռուսաստանի քաղաքացի Ելենա Սերգեյևայի սպանության մեջ մեղադրվում է Ամերիկայի 34-ամյա քաղաքացի։ Հունիսի 6-ին Սերգեյևայի մայրը ոստիկանությունում հաղորդում է տվել այն մասին, որ դուստրը հունիսի 4-ին Մոսկվա-Երևան չվերթով ժամանել է Հայաստան և դա ինձ հետո լուրջ ունի աղջկա վերաբերյալ։ 24-ամյա աղջկա Դին հունիսի 15-ին հայտնաբերվել էր Դիլիջանի անտառներում մերկ ու մասամբ փոշոտված վիճակում։ Սպանվածը որևէ մեկի հետ թշնամական հարաբերություններ չի ունեցել, սակայն կապերը խզելուց հետո լարված փոխհարաբերությունների մեջ է եղել Ամերիկայի 34-ամյա քաղաքացու հետ։ Զվարթնոց օդանավակայանում և այլ վայրերում տեղադրված տեսանկարահանող սարքերի տեսագրություններից պարզ է դարձել, որ օդանավակայանից Սերգեյևան հեռացել է Toyota Magnishi Վրաստանի պետհամարանիշի ավտոմեքենայով։ Վարորդը եղել է հենց այդ նույն անձը։ Սպանության պատճառը հանդիսացել են խանդը և անձնական լարված փոխհարաբերությունները։ Հարաբերությունները պարզելու համար Երևան եկած աղջկա հետ ճաշել են, գնացել հյուրատուն, որտեղ կատարվել է սպանությունը։ Հետքերը վերացնելու նպատակով կասկածյալը Սերգեյևայի դին առանց հագուստի թաքցրել է Դիլիջանի անտառներում, իսկ իր և աղջկա հագի հագուստը նետել երթուղու տարբեր հատվածներում։ Նույն օրը նա Բագրատաշենի անցակետով լքել է Հայաստանի տարածքը, Վրաստանում հանձնել մեքենան, ապա օդանավով մեկնել Թուրքիա։ Ամերիկայի քաղաքացու նկատմամբ հայտարարվել է հետախուզում, նախաքննությունը շարունակվում է։ Այսօր կեսգիշերին ոստիկանության Գառնիի բաժանմունքը ներկայացել Գառնի գյուղի 54-ամյա բնակիչը, հայտնել, որ տանը մուրճով հարվածել է իր եղբոր 52-ամյա Վահանի գլխին ու սպանել։ Դեպքի փաստով Աբովյանի քնչական բաժնում սպանություն հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ, քննիչի որոշմամբ եղբայրը ձերբակալվել է, նշանակվել են մի շարք փորձաքննություններ։ Հունիսի 17-ի առավոտյան ոստիկանության Կումայրիի բաժին հաղորդում տված 21-ամյա երիտասարդը հայտնել էր, որ գիշերը Գյումրի քաղաքի Շիրազի փողոցի սրճարանում գողացել են բջջային հեռախոսը, պատճառելով մոտ 300 000 դրամի վնաս։ Ոստիկանության Կումայրիի բաժնի քրեական հետախուզները ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզել են հեռախոսը գողացողի ինքնությունը։ Բացատրական աշխատանքի արդյունքում 24-ամյա երիտասարդը եկել է Կումայրիի բաժին ու ներկայացրել գողացած բջջային հեռախոսը։ Հունիսի 16-ին հաղորդում է ստացվել, որ շտապօգնության խումբը կրծքավանդակի ծակած կտրած վերքով բուժօգնության է տեղափոխել Վանաձորցի 36-ամյա երիտասարդի, որն ի վիճակի չէ բացատրություն տալու։ Բազումի բաժնի ոստիկանները պարզել են, որ երիտասարդը վնասվածքը ստացել է Վանաձորի Իրավու փողոցի շենքերից մեկի մի բնակարանում։ Կտրող ծակող առարկայով վնասվածքը պատճառել է 44-ամյա տղամարդը, որը բացատրական աշխատանքի արդյունքում ներկայացել է բաժին։ Նաև հիվանդանոց տեղափոխված երիտասարդը հունիսի 17-ին հաղորդում են տվել, որ հունիսի 16-ին Իրավու փողոցի վերոհիշալ հասցեի, որպես պահեստ Ծառայող սենյակում աշխատելու ընթացքում 44-ամյա տղամարդը շինարարական դանակով անզգուշությամբ վնասվածք էր պատճառել 36-ամյա համակարգացում։ Հունիսի 18-ին ժամը 19:50-ի սահմաններում Մարգարա Վանաձոր Տաշիր ճանապարհի 64-րդ կիլոմետրին իրար են բախվել Toyota և Lada Magnishi մեքենաներ։ Lada-ի վարորդը 51-ամյա Սանասար Խառատյանը մահացել է, իսկ երկու ուղևորները մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց, կատարվում է նախաքննություն։
Հունիսի 18-ին ժամը 13:20-ի սահմաններում Երևանի 49-ամյա բնակիչ նահազանգել է, որ կոտրել են տպագրիչների փողոցի 8 շենքի դիմաց տեղադրված վճարային տերմինալը և գողացել դրամապահոցը։ Վճարային տերմինալը պատկանում է Fast Shift ընկերությանը, ահազանգը ոստիկանություն հայտնել է անվտանգության գծով մասնագետը։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզում են, արդյոք դրամապահոցում գումար եղել է թե ոչ, դեպքի փաստով էլ նախաձեռնել է քրեական վարույթ։ Սևան քրեակատարողական հիմնարկի անվտանգության ապահովման բաժնի ծառայողները հունիսի 18-ին ժամը 20:30-ի սահմաններում հիմնարկի բնակելի գոտում իրականացրել են խուզարկություններ։ Այս մասին հայտնում են քրեակատարողական ծառայությունից, արդյունքում կացարաններից մեկի ընդհանուր օգտագործման բաղնիքում լվացքի մեքենայի մեջ թաքցված հայտնաբերվել են բջային հեռախոսի 2 մարտկոց, 5 հատ USB լար և լարի 1 գլխիկ, 2 ականջակալ, 2 դանակ և դաջվածքի սարք, 1 ծխամորճ, 88 խաղաթուղթ և 2 զառ ու այլ կտրող ծակող առարկաներ։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները ստացել էին տեղեկություն, որ Արմավիրի մարզի Գայգյուղի մի բնակիչ հողամասում աճեցնում է կանեպ։ Տեղեկությունը ստուգվեց ու հաստատվեց, և վաղարշապատի ոստիկանները մեկնեցին Գայգյուղ։ 47-ամյա տղամարդն իրավապահներին հրավիրեց ներս։ Բակում տեսանելի տեղում ոստիկանները հաշվեցին մշակված կանեպի 23 թուփ։ Բացի այս, իրավապահները Բակում նկատեցին նաև օդամղի չրացան, որի թույլտվություն տանտերը չուներ։ Նա հայտնեց, որ կանեպն ինքն է ցանել ու աճեցրել սեփական կարիքների համար, հրացանն էլ իրենն է գնել է մոտ 4 տարի առաջ։ Փաստի արդիվ վաղարշապատի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Մեծամորի համայնքային ոստիկանները ստացել էին տեղեկություն, որ Արմավիրի մարզի Մրկաշեն գյուղի մի բնակիչ աճեցնում է կանեպ ու տանը պահում է թմրամիջոց։ Տեղեկությունը ստուգվեց ու ճշտվեց, և Արմավիրի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Հունիսի 15-ից հերեկը իրավապահները զննություն կատարեցին 49-ամյա տղամարդու տանը։ Տնամերձ հողամասի տարբեր հատվածներում կար մշակված կանեպի 3 բույս։ Տանտանիքում հայտնաբերվեց դեղնականաչավուն զանգվածով ապակյա տարը։ Տանտերն ընդունեց, որ կանեպն ինքն է ցանել ու աճեցրել։ Տարայի միջի մարիխուանան նել ինքն է պատրաստել անձամբ օգտագործելու համար, հանգամանքները պարզվում են։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Արաբկիր վարչական շրջանի քնչական բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում են տեսագրության մեջ պատկերված անձինք։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ և լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձանց ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրանց, որևէ տեղեկություն ունեն նրանց ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Արաբկիր վարչական շրջանի քնչական բաժին։ Հունիսի 12-ից 19-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4974 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 169 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստավիճակում մեքենաբարող 155, առանց վարորդական իրավունքի վկայականի 230 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 61, չամրակապված վարելու 179, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 305, հետ 7-ի ոչ սահմանված վայրով անցնելու 173 իրավախախտումներ, 171 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 385-ը տեխնիկական զննություն չանցած, 1143-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու բաժիններ են տարվել 110 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 8265 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 139 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստավիճակում մեքենավարող 202, առանց վարորդական իրավունքի վկայականի 592 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 73, չամրակապված վարելու 1228, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 141 իրավախախտումներ, 254 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1245-ը տեխնիկական զննություն չանցած, 986-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու բաժիններ են տարվել 47 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները հունիսի 12-ից 19-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 675 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 8 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ 7 վարորդ, 5 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 282-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 22-ը ոչ սահմանված հատվածում բաքցված համարնիշերով։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։